Lotta yapınca kahve oluyor mesela. Kahve olsun gibi ama o sanki ayrı kahve olsun dedi. O ilan değil de daha çok cami. Small step var başka arkadaşlar kampanyaları mı? Ya da hafta kurulak hiç basit bir ortak değil. Բարակ ես բաղդասում ուստի զգավոր մի պսավարտում են ժամանակ ապում ենք սպասել կորջումնեց են դերակում որ չգորալակ ձեր դարձում ինչով տասանքում ծանվերջ։ Ես համել ապտը կնձել կողնեք ավելի կոմորոշում թե ինչի մասին խոսանք, որովհետև հայրանական հարաբերությունների իրանի մասին խոսելը մի տեսակ շատ լայն է և բավական դաշտը այսպես խոսելու շատ շատ է։ Գիտեք, հայ-իրանական հարաբերություններն Հայաստանի համար դա չասեմ կենսական շատ կարևոր նշանակություն ունի, ավելի քան Իրանի համար, ինչի համար։ Շատ պարզ, որովհետև եթե Իրանը ունի 15 հարևան երկրներ և ծովային սահման, Երկդեպի օվկիանոս և այլն, Հայաստանը չունի։ Հայաստանը ունի 4 հարևան պետություն, որոնցից 2-ի հետ շնամական հարաբերություններ ունենք, ունենք երկու ճանապարհները փակ են հյուսիս արևելքարևոտ, ունենք հյուսիս հարավ Վրաստան և Իրանի Իսլամական Հանրապետություն, ու դրա համար Իրանի հետ սահմանը հարավային մեր համար կենսական նշանակություն ունի, առանց ինչ-որ բախտալու, առանց ճանապարհից այսպես ամաչելու։ Նույնիսկ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ այդ ճանապարհը կոչվել է Գանդի ճանապարհ, որովհետև տարբեր միջոցներով, տարբեր քաղաքական ստապաճակներից հետո Վրաստանի հետ սահմանը փակվել է, որտեղ նա ադրբեջանական քաղաքների արդյունքում և իրենի սահմանը մնացել է, և այդ ժամանակ սուրանականների մեզ բացահատիկ և այլն առաջին անդրադարձության ապրանքներ պատկանելու էր Իրանի այդ սահմանով 40 կիլոմետր սահմանը, իհարկե երբ Արցախի այդ հատվածները, որոնք չէ, մենք բերի 10 մեր դրաստորության տարի այդկան զգվածում երկ 140 կոմենտր է սահմանը, այդ սիմաց ավեսելու մնացել է 40 կոմենտ, բայց եվ այնպես է շատ կարևոր սահման։ Բայց այդ սահմանը կարևոր սահմանի մասին չպետք է դիտարկել ուղղակի որպես հայ իրանական սահման։ Ես եթե անհասկանալի կլինի ասեք, որովհետև խոսում եմ ասեք համասարանում առաջի կուրս և ուրս ուսանողների հետ, բայց հաշվարանում ձեր դպրոցի մակարդակից թվում է ձեր համար է պարս կլինում, բայց եթե հանդարձքով մաչ հասկանաք ասեք, չպետք է դիտարկենք այդ սահմանը որպես հայ իրանական երկրում այսպես հարաբերությունների սահման։ Ինչի համար, որովհետև գիտեք Հայաստանը հիմա հիատում է հարաբերությունը անդամ եվրոպական տնտեսական և ռազմական տնտեսական միության անդամ է, Իրանը փորձում է եթե ոչ անդամ դառնալ, չնայած հայտարարություններ կան տարբեր մակարդակի, բայց գոնե ազատ առևտրի գոտի, ազատ առևտուր սահմանել այդ տնտեսական միության հետ, հետո արտոնյալ կարգավիճակ ունի և այլն, և եվրասիական տնտեսական միության մեջ, մինչև հիմա էլ այսպես չգրված որին, բայց չնայած իրան խառնվել է ամեն ինչ իրար, բայց ունե մինչև այս դես դեպքերը այսպես էլ չգրված որին կար, պայմանավորվածություններ կային, որ Հայաստանը պետք է Իրանի հետ հարաբերությունները զարգացնի և Իրանի քաշի դեպի երատումը, Ղազախստանը Չինաստանի և այսպես Բելարուսը մնացյալ արևմտյան կողմնորոշում ունեցող երկրներին։ Եվ հիմա Հայաստանի դերը շատ կարևոր է, այսինքն այդ սահմանը, 40 կիլոմետրանոց պաշտոնական սահմանը դառնում է նաև ԵԱՏՄ-ի հետ սահման։ Ստացվում է, որ Իրանը դիտարկում է մի քանի տեսանկյունից այս սահմանը հայ-իրանական երկու հարաբերությունների և Հայաստանը Իրան ԵԱՏՄ-ի հարաբերությունների տեսանկյունից շատ կարևորվում է։ Եթե ուշադրություն դարձնենք, իստում է բոլորը սոցիալական ցանցերը կա, տեսնենք, թե Իրանը ինչ տիպի առանձնացած է Սյունիքում և ընդհանրապես Հայաստանի շուրջ տեղի ունեցած իրադարձություններից, ինչի համար է անհանգստացած, այնպես չի, որ մեր սիրուն աչքերի հավաքը, մեր շահը սիրուն, հա, մեզ են սիրուն, բայց այստեղ ինչ շահ կա, գիտեք, պետությունները առաջնորդում են միանց հետ հարաբերություններում, ու պետական շահի տեսանկյունից, ազգային պետական շահի, և որն է պաստորեն Իրանի այդ շահը, որը ոտնահարվում է այդ դեպքում, երբ որ Հայաստանի օրինակ Սյունիքի մարզը հանդարտ ինչ-որ կտանգի է ենթարկվում և մենք ունենում ենք այստեղ խնդիրը։ Էլի պետք է վերադառնանք սահմանին և
dile hedef yaptı. Açıkın yer bu. Gıda mı için iki parça, gıda mı ve hayran akan sağmalı. Anladan bu çoğunu. Ya bir anı kompleksika bak, da bakcik, da mı da bak uçun, bu et sağmanı bir güze, anısını ay ucayla biraz kovucanlı. Bu yer çıkar olan kapıbel Ayastan'ı yer. Ya bocanlar Ayastan'ı çıkan yer Ayastan'ı hesaplar diyorsan, ya bir anı hesaplar etmez. Şahir etapında zırakları çıkar olan ayıla kalmıştır. Եթե տեսական մեջ այլ է հետևյալն լավ բարսիցոց սերցով միջած իրանը փորձում է բարսիցոցը կապել սերցովին եւ այստեղ շատ կարեւոր դերակատարություն է հատկացվում Հայաստանի անկախությանը եւ մեկ էլ հյուսիս հարավ փոչած դեպս հյուսիս հարավը չի որ կողմից ձեռքից դերել եւ չեն ծախել այն դրա մասին փոստը հյուսիս հարավ մեծ արտադրական միջած որը կապելու է աշխարհի աշխարհի կարտեզը հյուսիսը Հարավի է, հյուսիսային հատվածը, կամ հարավային հատվածը, հյուսիսային հատվածի հետ։ Եվ այլ։ Ես մի բան եմ ասում։ Հիմա եթե հիանական ռեսուրսները սերտով բարձրացնես, դուրս են գալիս սերտով ամբողջ Եվրոպա, ինչ նշանակում, որ այս տարածքը շրջանում լուրջ հավաքություն առաջնում Իրանի ու Ռուսաստանի։ Իհարկե։ Նաեւ դա նշանակում է եւ Հանգը հարցի գնաց ես կտարածքում ասեմ, եթե չգնեք կարողաչեք հետևում հարցիտանի արդեկի գործերը, ձեն արդեկի գործերը նախարություն են, ու համար ճավան ծալիվ անում ասարում են։ Շատ խելացի, շատ այսպես ակտիվ նախաձեռնով և կարելի է ասել ժամանակակից աշխարհում ամենա հայտնի և ազդեցի քաղաքական գործիչներից մեկը և շատ կան բանակցում։ Ու համար ճավան ծալիվ է, Փետրվար ամսին կամ հունվարին բարձի կոնկրետ երբ հայտնվի այսպես ծավալուն հարցազրույց է տվել, բայց ով տրվեց որպես, այնտեղ չհրապարակվեց։ Պայմանավորվել է, որ այդ հարցազրույցը չի հրապարակվել 7 ժամանոց։ Հա ջան, ի՞նչ նպատակով էր դարձել։ Ոսել է ինքը Իրանի ներքին դաշտում իրանական խնդիրների մասին, Իրանի հարաբերությունները Ռուսաստանի հետ, Իրանն Ամերիկա եւ այլն, ամբողջ 7 ժամանակ Ռուսաստանի հետ։ Այո, եւ մեղադրել է Ռուսաստանի, որ Ռուսաստանը քիչ ցանկանում, որպեսզի Ամերիկայի հետ հարաբերությունները բարելավեն, որպեսզի միջուկային համաձայնագիր են կնքում, բայց Իրանը եւ Ամերիկան ու Ամերիկայի հետ կապված այդ Եվրոմիությունը եւ այլն, Իրանը չի ուզում եւ Իրանը ճնշումներ Ռուսաստանը ճնշումներ է գործադրում Իրանի վրա, ամեն կերպ ցանկանում է որպեսզի քիչ ցանկանում, որպեսզի այդ համաձայնագիրը կնքում եւ խոչընդոտում է այդ ամեն ինչը։ Եվ այսպեսի հայտարարություններ արում, ասում եմ նույնիսկ ես մի կոնդրեցի դիվանագիտական լեքսիկոնս եւ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը ասեցի, քո գործը չի տեղը նստի։ Սա քեզ չի վերաբերում այս հարցը, կամ վերաբերում է ընդհանուր ինչքան որ ներառված է ամբողջի մեջ։ Ես այդպես ասացա, կոպի չնայած իրական հարաբերություններին, բայց ասեցի։ Եվ բարձ է դառնում, որ Իրանի եւ Ռուսաստանի հարաբերությունները ամենևին այնպես չի, ինչպես արտաքին հայացքի ծերելում է եւ դա նաեւ ունի այդ պատմական հիմք, որովհետեւ եթե պատմությունից գիտեք, հասնում եք Իրանը ինչքան տարածք է գործել Մոնե հարավային Կովկասում, փորձել է Ռուսաստանի եւ Ցարականի ժամանակ Ցարականի Ռուսաստանի, հետո խորհրդային միությունները իհարկե փորձում էր Իրան նահանգում եւ այլն, այսինքն Կասպիցովի ապամերձությունները փոկել Իրանից, այնտեղ հանրապետություն ստեղծել, Թավրիզը եւ այլն։ Եվ այս պետությունները իրենք աշխարհակաղակական, այսպես հակամարտության կարծես, այլ մրցակցության մեջ են։ Բայց դա չի համարվում, որ ներկա աշխարհակարգում նաև ունենան շատ ջերմ հարաբերություններ, որովհետև եթե մի հատվածում ունեն մրցակցային հարաբերություններ, մյուսում ունեն գործընկերային հարաբերություններ, եթե միտեղ շահերի բախում կա, մյուստեղ շահերի համընկնում կա։ Բայց գլխավոր շահերի բախումը Ռուսաստանի եւ Իրանի Այդ նավթագազային կամ էներգատիկների արտահանումն է դեպի Եվրոպա, դեպի Արևելք, որովհետև Իրանի հիմնական միտքը, հիմնական նպատակը ուղղվածությունը իր նավթը եւ գազը արտահանելն է դեպի Եվրոպա, եվրոպական երկրներին մատակարարել է։ Սա Եվրոպային ձեռը տալիս, ինչու՞, որովհետև նրանք կտրվում են իրականում կամ փչացնում են տարածությունը Ռուսաստանի դաշնությունից։ Իրանը ո՞նց պետք է դա իրականացնի։ Մի քանի ճանապարհ ունի՝ Հայաստան, Վրաստան, Սևծով, միջանցքով, Եվ երկրորդը, որ ավելի իրականանալի է, Սիրիայի, Իրաքի, Սիրիայի միջոցով։ Գիտեք, հիմա Իրաքում այնպիսի իշխանություն է, որ առանց Իրանի համաձայնության որևէ բան այնտեղ անելը պարզապես անհնար է, չի լինի։ Հետո Սիրիայում է նույնը, Բաշար Ալ-Ասադը Ալավի է,
Շիայն, Շիալավինները ծայրահեղ շիական օպոզիցիան պատկանող գերոնական ուղությունը եւ բացի այդ ամեն ինչից Բաշար ալ-Ասադին հիմնականում պահում են իշխանության ռուսները եւ իրանցիները։ Բայց այստեղ էլ կան հակասություններ, այս ավարտեն ռուսների եւ իրանցիների միջեւ եւ ռուսները իրանցիները հիմնականում իրենց ներկայությունը Սիրիայում պաշտպանում են եւ ատոմներով պահում են հիմնականում երկու նպատակի համար, շատ նպատակներ կան, բայց հիմնականում երկու։ Մեկը, որպեսզի այդ ծայրահեղ ահաբեկչական խմբավորումը չթափանցեն դեպի Իրան եւ Սիրիան կարողանա դրանտեղ մաղել, մյուսը եւ գլխավորներից մեկը, որ կարողանան Իրաքի եւ Սիրիայի միջոցով միջերկրացողով իրենց այդ ռեսուրսները, ներգաղթուրսները դուրս բերեն Եվրոպա։ Այստեղ ցավալիորեն համընկնում են Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը ընդդեմ Իրանին, որովհետեւ Ռուսաստանի համարմեկ գործիքը գազն է, տարբեր պետությունների վրա ճնշումներ գործադրելու համար եւ իր քաղաքականությունը առաջտանելու համար։ Եվ հիմա ինքը Ռուսաստանը մրցակից է ստանում իրենց Իրանի, որովհետեւ իրանական գազը չի զիջում գրեթե իր ռեսուրսներով ռուսական գազին եւ հաստատեն դրանքով է նաեւ Արևմուտք եւ Միացյալ Նահանգները։ Հարցը ես ուզում եմ հարցնել Բաշար ալ-Ասադի իշխանության վրա ավելի շատ ազդեցությունների ռուսական բանը, մաքրոթ թե չես կարա այդպես, ոչ մեկը չեն կարա այդպես բարձ ասակ ավելի շատ ռուսական թե իրանական բանը, որովհետև տարբեր գործիքակազմը, տարբեր ճնշման միջոցները, տարբեր քաղաքականություն իրականացնելու միջոցները։ Եթե շատ բարձ ասեմ, դեմինալոգիայի ռուսական ռուսները զենքով, ավիացիայով եւ այլն օգտվում են Բաշար ալ-Ասադի փողով, իսկ իրանցները ծառով գնելով տեղին տարբեր ցեղերի ծառով դնելով եւ արևելք լաճառաչելով այս միջոցով կարողանում են Բաշար ալ-Ասադի ձեւս միջայլոց Բաշար ալ-Ասադի երբոր իրենց քաղաքականությունը իրականացնել եւ իրենց շահերը առաջ տանել Սիրիայում։ Իսկ ինչի՞ Թուրքիան դուրս չեն գալիս այդ ու որովհետեւ Թուրքիան չի ուզում, որովհետեւ Թուրքիան եւ Իրանը այս հարաբերությունները մրցակից պետություններ են։ Թուրքիան եւ Իրանը փորձում են իսլամական աշխարհում եւ տարածաշրջանում միմյանց հանդեպ մրցակցություն ձեռք բերեն եւ մեկը մյուսի վերջնական նպատակը ոչնչացնելն է որպես պետություն եւ որպես հզոր կենտրոն կամ տարածաշրջանային դերություն։ Եվ դրա համար հիմա կանալքի բանալիություն Իրանում այս պատերազմից հետո աշխարհ արվել հանգամանքը, որ Իրանը որոշակյալ փորձել է դիտել Հարավային Կովկասում, քանի որ Թուրքիան այստեղ շատ գետուկ ակտիվացել է, Ռուսաստանը զորք ունի, ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ադրբեջանական Հանրապետությունում, այստեղ կան նաև ահաբեկչական խմբավորումները, որոնցից Իրանը ասեմ վախենում կամ զգուշանում է եւ ամենքեր փորձում է իր տարածքը փրկել կամ պաշտպանել այդ ահաբեկչական վտանգից, եւ հիմա ստացվել է այնպես, որ բոլոր վտանգները եկել չօգնեն Իրանի դուրը եւ Իրանը խիստ անհանգստանում է եւ փորձում է քաղաքականությունը փոխել Հարավային Կովկասում, մասնավորապես Ադրբեջանական Հանրապետության, Հանրապետության նկատմամբ եւ մի քիչ ավելի արագ Թուրքիայի նկատմամբ։ Իրանի վերջին այս ներքին խոսակցությունները ներել են, որ փոխզարգական իրենց տվյալները, որ փորձում են այն քաղաքականություն իրականացնել, որ 10-15 տարի հետո Ադրբեջանական Հանրապետությունը, որը ներկայիս սահմաններով կա, այդպես գոյություն չունենա, որովհետև այն սահմանները գոյությունը վտանգ է Իրանի Իսլամական Հանրապետության շահերին։ Բայց նրանք ոչ թե փորձում են գործել Ադրբեջանի դեմ, այլ փորձում են գործել Թուրքիայի դեմ, որովհետև հասկանում են Ադրբեջան առանց Թուրքիայի ոչինչ չէ։ Եթե ուզում են Ադրբեջանը չլինի, պետք է չլինի նաև Թուրքիան։ Եվ հետևաբար նրանք փորձում են իրենց քաղաքականությունը իրականացնել հաշվի առնելով Թուրքիայի շահերը եւ Թուրքիայի քայլերը հաշվարկելով։ Ու այստեղ էլ էլի նրանք շատ կարևոր դեր են տալիս Հայաստանի Հանրապետությանը։ Շատ լավ իմանալով ինչ հարաբերություններ ունեն Հայաստանը, ասեմ հայերը, Հայաստանի Հանրապետությունը եւ Թուրքիայի Հանրապետությունը։ Դե ինչ նպատակներ ունի Թուրքիան Հայաստանի նկատմամբ եւ այս ամենը աշխարհում նրանք փորձում են օգտագործել մեր ներումը։ Հարցակցություն։ Չէ՞։ Չէ։ Հիմա փոքր ուզում եմ ձեզ ասեմ, պատերազմի ընթացքում ընդհանրապես ես վերջերս միջանկյալությունն էի, ունության ընթացքում մյուս ուսանողները ասում էին թուրքախոս չեններով ուզում, Ադրբեջանի, Իրանի ադրբեջանցիներ, իրանական Ադրբեջան, ուսի բաներ էին ասում, այն դրա մասին թե իրականում ինչ է, շատ կարևոր է, անկախ այն հանգամանքից, որ ինչ մասնակցություն կունենք, բայց պետք է իմանաք, որ Իրանում ադրբեջանցիներ կան այնքան, ինչքան օրինակ Ավստրալիայում,
ամեն դրամանությամբ, ինչ դրամանությամբ, բայց Նոր Զելանդիա։ Այսինքն իրանում է թուրքախոսները որ կան, դրանք ադրբեջանցիներ չեն։ Իրանը բազմազգ պետություն։ Իրանում կան տարբեր ազգություններ, ցեղեր, ժողովուրդներ։ Թուրքեր, թուրքական ցեղեր, թուրքական ցեղերը մի քանի այսպես խմբերի հետախմբելի են բաժանում։ Թուրքամաններ, թուրքմեններ, աշլավներ, ղաշխայներ, ղզրվաշներ եւ այլն եւ այլն շատ ցեղեր կան։ Կան գիլաններ, գիլակներ, թալիշներ, թաթեր, բերուժներ, քրդեր, լոլեր, բախտիարներ եւ այսպես պարսեր, ֆարսեր։ Այսպես շարունակ։ Ու հիմա ասեն, որ այդ իրանի հյուսիսում եմ, հյուսիսարում ընդրում բլակվող թուրքախոսներ ադրբեջանցի են, կուտակույն սխալ է։ Ցավոք ստի մեր մոտ կան մարդիկ, որոնք ասում են, որ կա 30-35 ադրբեջանցի։ Սա ադրբեջանի պաշտոնական քարոշությունն է, որը փորձում է նաև ներկայացնել որպես այդ հատվածը հարավային ադրբեջան։ Ըստ էլ ասում են, դրանք իրենց ազգային ակադեմիայում, Բաքվի, ունեն հարավային ադրբեջանի ամբիոն։ Հարավային ադրբեջանն էլ հենց հատվածն է եւ Թավրիզ կենտրոնով։ Ունեն տարբեր լոզումներ, այսինքն այսպես Պարս ռուս արմենի, Բուլղար թուրքի դժվարի, Պարս ռուսը եւ հայը, որոնք թուրքերի չնամիներն են, Ադրբեջան միօրսում մարկիազը Թավրիզը ուսուն, Ադրբեջանը մեկը լիներ, կենտրոնը Թավրիզը լիներ։ Եվ այսպես շարունակ բան, տարբեր լոզումներ եւ տարբեր քարոշչական միջոցներ փորձում են ներկայացնել, որ այդ հավատացի հնարավորությունը ադրբեջանցիները, որոնք ուզում են օգնել Իրանից եւ առնել Ադրբեջանը, այստեղ պետք է նկատենք, որ կան արևմտյան կամ դրսի ուժեր, որոնք հովանավորում են, ֆինանսավորում են այդ բոլոր ծրտուրները, շարժումները, շատ լավ աշխատում են ադրբեջանական եւ թուրքական հատուկ ծառայությունները այդտեղ, պաթուրկիստական տարբեր խմբավորումներ եւ օրինակ ես Թավրիզում եղել եմ, ինքս ապրել եմ այնտեղ 2 ամիս, մոտ 2 ամիս եւ ոչ մի վտանգ չեմ ունեցել։ Բոլոր տեղեր որտեղ եմ մնա, ասել եմ հայ եմ, Հայաստանի քաղաքացի եմ, Երևանից եմ եկել։ Սա տեղերը շատ լավ են ունենալ, ավելի լավ կա Թերանում։ Շատ գող, ճիշտ է, խոսքով թուրքերենով, բայց գիտեմ պաշտերը, որ այդ պաշտերը ինձ մայրերի լեզուն են, դերողություն, պետական լեզուն են։ Բայց այդ չի նշանակում, որ այդ թուրք են։ Այսինքն թուրք են, չի նշանակում, որ ադրբեջանցի են։ Նրանք ավելի շատ հակված են, ոչ թե ավելի շատ, այլ հիմնականում հակված են, որ Ադրբեջանը այդպես պետություն գործում չպետք է ունենա։ Այդ թույլատվությունը Թուրքիայի պայմանագրով է, ըստ ճիշտ է, ռուսի մեջ ասում են, Հայաստանը Թուրքիայի անդամվել, բայց դրանք չունեն ինչ-որ այլ մեկնարկումներ, ուղղակի այդ որպես պատմական փաստ ասում են։ Քան հակառակը անջատվել Իրանից, կգտնեն Ադրբեջանը, չկա այդպես բան։ Այդ մի 10 հոգի ինչ-որ պատմական շարժումների հարող եւ հետեւով մարտիկ են, նույնիսկ կարող են ադրբեջանի քաղաքացիները լինել, որոնք կամ չէ գող են ստանում բազմազան ադրբեջանից եւ մեր շուկուն են առնում կամ տարբեր լրատվական միջոցներ, ռեսուրսներ եւ դրանց նաեւ ֆիսկական այսպես տարածվածություն են հաղորդում նաեւ այլ լրատվական միջոցներ ոչ Իրանից իրենց նպատակների համար եւ թվում է, թե հա կա վտանգ։ Նույնիսկ մեր պաշտոնական մակարդակում, երբ որ տարբեր կերպ հասկացնում են, ասում են, որ պետք է Թավրիզում լինի հյուպատոսարան Հայաստանի, որովհետև Թավրիզը շատ կարևոր է, Իրանը Հայաստանի կապող ճանապարհն է։ Այսինքն եթե Թավրիզը մեր վերահսկողություն, ասեմ վերահսկողություն, Թավրիզը կտրվի Հայաստանից եւ հարկար փորձի Հայաստանի հետ հարաբերությունները ինչ-որ խանգարի, ապա Հայաստանը իրեն սահմանը կապը ցավակային կթափվի։ Որովհետև որպես Թավրիզով վերահսկում, մենք ասում ենք վտանգ կա։ Բարո՞ղ է Գրիբալովի ճակատագրին առժանանա հյուպատոսը կամ աշխատողը դեսպանատանը, հյուպատոսրանի։ Գրիբալովը գիտեք, ռուս դեսպանի, որ իրանում սպանեցին ազգային ականները, բայց չկա այդ դեսպան, ես ինքս ասում եմ եղել եմ եւ այնտեղ ամեն տեղում մտել ռուսկի այդ պատրուկիստերի կենտրոնը, ոչը ոչ մի բան չկա, ոչ որևէ վտանգ չկա, ոչ մեկ չի մտնում քեզ ասում, որ դու հայ ես, ես ուզում եմ քեզ ծեծեմ կամ ինչ-որ տարբեր անվտանգային սպառնալիքներ զարմանում, թե ինչի այս ամենը չեն անում։ Եվ նաև տարածում եմ մեր մոտ այդ քարոշությունը, հանդիպել եմ շատ մարդկանց, որ ասում են, այնտեղ կա 30-25 ադրբեջանցիներ եւ դրանք շատ տանգ են ներկայացնում Իրանի համար, եւ այս է պատճառը, որ օրինակ եղավ Իրանը մեզ պատերազմի ընթացքում ռազմական օժանդակություն ցույց տվեց։
բայց իհարկե պատճառը դա չէ, հազարավոր պատճառ կա, բայց ոչ թե ասա դա դուք որպես իրանալիք այն չէ կարծում իրանը պետությունը ինչ-որ ինչ քայլեր է դնելու համար չէ դնելու որ ստոպն այդ Զանգեզուրի միջանցքին դասել ուզում եմ դիմել եմ դիմում եմ որովհետև այդ Զանգեզուրի միջանցքը ասեցի ու կիսատ դասում Երևի միջազգային Զանգեզուրի միջազգ կոչվող հատվածը այս Թուրքիայի ամենաքիչը 100-ամյա երազանքն է կապելի վերջո թուրքական աշխարհի միած եւ Թուրքիան կապի միջին ասիական թուրքական պետություններին ստացվի այդ թուրքական աղեղ կոչված Թուրքիայի կողմից շատ խարոզվող երևույթը եւ այստեղ բնականաբար նրանց համար դա շատ կարեւոր է եթե զուտ ճանապարհի խնդիր լինի հասած փորձել այսպես ճանապարհների ապահովջա փակում են գերացի քավետավորում են դինի իրանցքին ապա Ղարսը Գյումրիով կապող կամ Ղարսը այդ երկաթուղին կգործեն հետո կմտնի այդ երկաթուղին Ղարսից Գյումրի Գյումրիից կմնա դեպի Երևան Երևանից այսպես Երաս Երասից կմտնի Նախիջևան իսկ ստացվում որ այդ ճանապարհը ապահովջա փակվեց գործը գործակվեց Նախիջևանով էլ արդեն կարող է կապվել Թուրքիային Իրանին եւ այլն եւ այլն Բայց չէ, որ նպատակը դա չի, որովհետև եթե նպատակը զուտ ճանապարհն է, ճանապարհը կա, ու ավելի հեշտ, ավելի ֆինանսապես մատչելի, եւ ավելի ձեռքով, եթե բոլոր կողմերին զուտ տոկեսական ու ֆինանսական առումով եւ ճանապարհների ապահովջապակման առումով։ Բայց այստեղ խնդիրը ոչ թե ճանապարհների ապահովջապակումն է, այլ Հայաստանի համար շրջապակումը, որովհետև երբ որ գործակցի միջազգ է, միջայլոց, ոչ թե միջազգ է խոսում, այլ երեք հատված մեկը Մեղրիով, մյուսը Գորիսով, իսկ մյուսը այն հատվածում, որը հիմա ադրբեջանական զորքերը ներխուժել են եւ չեն գտնվում տարածքի իշխանասարի այդ հատվածում, որ Հայաստանը մնա նեղ տարածքն է, 21-ը մոտ են չկա դիտեմ, եւ կտրում են Սյունիքի մարզը Հայաստանի մնացյալ հատվածներից։ Եթե իրականացվում է այս ամենը, Սյունիքի մարզը բնականաբար եթե չասեմ ռազմական էքսպանսիայի արդյունքով, տնտեսական, Աջերյան Մեղրը, Բաքվում, ոնց է Բաթումի վիճակը։ Թուրքական բաժին կլի այդպես ամբողջությամբ։ Թուրքերը շատ արագ ունեն Ադրբեջանի հետ միասին, Սյունիքը կարող են դարձնել իհարկե շատ, այսպես տոնտեսապես շատ հաջելի միջավայր, շատ ամենից ջրջան եւ այլն եւ այլն, բայց այնտեղ հայ չի մնա։ Ոչ մի հայ չստանա չի գա որտեղ ապրել եւ ընդհանրապես որևէ ինչ-որ գործ ծավալել։ Եվ շատ արագ մի քանի տարվա ընթացքում կարող է հայաթափել ամբողջ Սյունիքը։ Եվ բնականաբար եթե չկահայ որևէ տարածքի վրա, այդ տարածքում այն ուղղակի Ալի մաստրն է, ապրել ինչ որ ինչպես Նախիջևանում։ Եվ սա Իրանի համար էս Հայաստանի դեպքում է։ Իրանի ինչ է հաստատվում, ինչի համար, որովհետև Իրանի ամբողջ հյուսիսը, որը թուրքախոս է եւ որը ինչ որ մտան է ներկայացնում, դիտի ամբողջությամբ թուրքական շրջափակման մեջ։ Եվ արդեն Թուրքիան եւ Ադրբեջանը սկսեն իրագործել իրենց երկրորդ այսպես ծրագիրը, այս հակառակ շրջանի հետ կապված Իրանի մասնակցման խնդիրը, ծրագիրը, փորձելով այդ հակառակներով տարածել պանդուրկիստական խմբավորումներ, Իրանի հետ սահմանին դերակայել ԱՀՃ-ն խմբավորումներ, պանդուրկիստերի զիներ եւ այլն, որոնք Իրանի ամբողջ հյուսիսը հանգիստ չեն թողնի եւ Իրանի պաշտոնային ազգային անվտանգային լուրջ վտանգի առաջ կանգնի եւ կանգնած է։ Հիմա ինչ պետք է անի Իրանը, որ այս ամենը չիրագործվի։ Իրանը ունի մի քանի քայլեր կամ մի քանի ճանապարհ այս խնդիրը լուծելու համար։ Մեկը Հայաստանի անմիջականորեն օժանդակություն ցույց տալի եւ խոսալը որպեսի ռազմական ինչ-որ օժանդակություն, դա հասկանում են որ մի փոքր բարդ է եւ անիրականանալի ու հաշվի առնելով ներկայումս կնծված իրավիճակը, մյուսը տարբեր ձևերով, տարբեր կերպ այս ծրագիրը այսպես խանգարել է եւ որպեսի քայլ իրականացնել, որ նրան կյանքի չկոչվեն։ Եվ ես տեսնում եմ, որ Իրանի կողմից նման նախաձեռնություն արդեն կա։ Օրինակ, երբ որ Իրանի արտաքին գործերի նախարար Բաքվում Ալիևի հետ հանդիպման ժամանակ կրկին առաջ քաշեց 3+3 ձևաչափը, 3+3-ը հետեւյալ Հայաստան, Վրաստան, Թուրքիա, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, Իրան։ Այսինքն 3+3-ը 3+3-ը հավաքվում է, նստում է մի սեղանի շուրջ եւ փորձում է լուծել տարածաշրջանի խնդիրները։ Բայց եթե դա պատկերացնենք այդ պետությունները, ի Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, Իրան։ Այս ամեն մի խնդրկետությունը այնքան խնդիր ունի մեկը մյուսի հետ, որ այս ֆորմատը պարզապես, եթե մեկ առաջ է հաշվում այդ ֆորմատը, նշանակում է ինքնուրույն բոլոր հարցերը խառնել իրան եւ դրանք չեղարկել։
ասեմ ոչ հոլանդիացի հետ հայրանի հատված է եւ 100 կիլոմետր անցած օքեյ վիճակում ցած տակ Իրանը վարչա տարածքային փոփոխություններ իրականացրել է ապրոպատական անունով նահանգը կամ ադրբեջան անունով Իրանը կա երկու նահանգ հարավային ներդրումություն արևելյան եւ արևմտյան արևմտյան ապրոպատական կամ ադրբեջան ինչպես դինենք են ասում Ադրբեջան եւ արևելյան ապրոպատական կամ Ադրբեջան մեկի կենտրոնը Ռուսիա կապակն է Ռուսի կենտրոնը Թավրիզը արևելյան ապրոպատական Թավրիզն է արևմտյան ապրոպատական այն Ռուսիա ուրեմն քիսեց այդ արևելյան ապրոպատական նահանգը այն հատվածը որը արդեն սահման ուներ ադրբեջանական հանրապետության հետ անվանեց Արդաբիլ Իրանը ամեն ինչ արեց որպեսզի Ադրբեջանը սահման չունենա հավանում նահանգի հետ որովհետև եթե սահման ես ունենում դու հավանում նահանգի հետ աշխատել եմ այդտեղ պետական մակարդակով դարձնել եւ ժամանակի ընթացքում ժողովրդի մոտ հոգեբանորեն կարող ես ձևավորել այդ դիտքը մտայունությունը որ այդ պետությունը որ կա նույնը ես այդ պետության ինչ որ անդամ եւ այլն այսպես ռիսկային բաները բացառելով իսկ նահանգը եւ ճիշտ հենց այնտեղ է նահանգի սահմանը վերջանում որտեղ վերջանում է հայ իրանական սահմանը ադրբեջանի Ղարաբաղի իրանական Արցախի իրանական սահմանը այդտեղից սկսում է Արդաբիլ անունով նահանգը իսկ հսա 1993 թվականին է իրանի համար ռիսկային մարտահրավեր եւ իրանը մարտահրավեր ինչ որ չափով այդպես ղեկավարում է հիմա փոխվել է իրավիճակը եւ իրավիճակը փոխվելով իրանը նոր մոտեցումներ պետք է որտեղերի այն ժամանակ Իրանի դերակատարությունը Հայաստանի դերակատարությունը իրան համար մեծ էր որովհետև ասացի մենք յատվանտամ են սահման արել երկար էր փորձում են իրականացնել հիմա բոլորս պետք է փաստենք որ Հայաստանի ինքնիշխանություն ինչ որ չափով կճարվել է նվազել է սուվերենությունը եւ այլ հարցեր լուծող մենք այդքան շատ չենք ցավալիորեն սա վերաբերում է նաեւ Իրանի արտաքին գործերի նախարարի այցերը հիմնականությամբ ոչ մի դեպք ոչինչ հենց այնպես չի։ Հենց այնպես պատահականորեն ոչ մի չեն ձեռնարկվում։ Երբ որ Զարիֆը այցելում է սկզբից Մոսկվա, գալիս է Բաքու, հետո գնում է Թուրքիա, հետո գալիս է Հայաստան։ Սա նշանակում է հարցերի ձևավորման լուծման հաջորդականությունը, հենց այդ այցովը դիտարկվում է այցելի հերթականությունը։ Եվ հետո Հայաստանում խոսում են Սյունիքի մասին, Սյունիքի խնդիրների մասին, Գեղարքոյի խնդիրների մասին, կա չեն խոսում Արցախի մասին։ Այսինքն դիտարկում են, որ Հայաստանն այլևս Արցախի ապատանության երաշխավոր եւ պահապան պաշտոնը չէ իրանը։ Եվ սա ուղի մարտահրավերն է արդեն մեր համար, որովհետեւ միջազգային խաղացողներին համոզել արդյունքը բավականին բարդ է դառնում։ Եվ երբ որ մի երկրի արտաքին գործերի նախարար խոսում է մյուս երկրի տարածքային առողջապահության մասին եւ նշում է որ դա իրենց համար կարևոր դից է, սա ինչ որ կողմից էլպես լավ է, մտածելով դա տեսեք բալկան բալկանացական երկիր է, բայց ինչ կողմից վատ է։ Ինչի՞, որովհետեւ ես ինքս որպես հայ վատ եմ զգում որ տարածքի առողջապահության մասին մեկ այլ երկրի արտաքին գործերի նախարարությունը փոքր այլ երկրի իրավ է։ Սա նշանակում է Իրանը հասկանում է, որ տարածքային ամբողջականությունը խնդիր է, տտանգված է, բայց այստեղ էլի գալիս է իրանական շահը։ Ոչ թե մեր պետության մասին մտածելով են արտահայտում այդ ամեն ինչի մասին, ոչ, իրանց պետության մասին։ Ինչի համար այդ թուրքական խնդիրը արդեն հասկացան, որ կա այդպիսի թուրքական խնդիր եւ հայրենական սահմանը կարեւոր է։ Մի ուրիշ խնդիր էլ կա։ Ուրիշ խնդիրն էլ հետեւյալն է, ժողովուրդ։ Արդեն ասի չի, որ Իրանը բազմազգությունը Իրանը կան անջատողական շարժումներ Բացի թուրքերից էլի կան անջատողական շարժումներ, ցկող խմբեր, քրդերը, բելուջները, Խուզիստանի արաբները։ Միջայլոց Խուզիստանի արաբների ղեկավար Յուսիֆ Ազիզի Բերիթովը Բաքվի ակադեմիայի կողմից արժանացել է բարձր պարգևների եւ պատվավոր անդամ է քաղաքացիական մեծով այնտեղ։ Ինչնա՞ց ապրում է Լոնդոնում։ Եվ ես նշած ստանացների մասին կամ քարտեզներ պատրաստված Բելուջի ազատ անկախ Բելուջիստանի հանրապետություն, Բելուջիստանի անկախ Խուզիստանի, Ալահվազի այնպես Ահվազի հարավական հանրապետություն, Քրդստանի, հարավային Ադրբեջանի եւ այլն, կա քարտեզներ, գծած սահմաններ, դրոշներ ունեն։ Եվ այսինքն Իրանը երբ որ դեմ է արտահայտվում տարածքային ամբողջականության որևէ կողմի խոստին,
Parzapes չի ուզում որ քիչ նման նախադեպեր լինեն հարաբերությունը, որ ինչ-որ մի երկու կողմից յուս երկու տարածքը քարքի միջազգային ճանաչված, բանկի կողմից ճանաչված տարածքի ընդհանուր հարցակման եւ գրավի։ Որովհետեւ եթե նախադեպը լինի, ստացվի այնպես որ տարբեր միջոցներով ադրբեջանական հանրապետությունը աստված մի առած է նման բանը կարողանա անել եւ մեր տարածքից զավթի թեկուզ մեկ փող դա կարող է դիտվել նախադեպ միջոցով Ալի Խամենեի գիտեք Իրանը կարողական պետություն է եւ այնտեղ հարցերը որոշողը հոգեբան առաջնորդը ինստիտուտով հոգեբան առաջնորդի խոսքերը քննարկման ենթարկա չեն նրան իր կատարմանը դրվում եւ Իրանի արտաքին գործերի նախարարությունը նախագահի ապարատը չեն որոշում մարավանդ Իրանի արտաքին քաղաքականության ուղղությունը բայց Համանեյը ինքը ազատ չի Համանեյը օքեյ ազատի Իրանցի Թուրքիա, բայց ես ասել եմ, քիչ առաջ որ ինքը լինելով, այսինքն Իրանում երբ որ դու Թուրք ես լինում, քիչ շարժվում ու ադրբեջանցի ես լինում։ Հա։ Չէ, ինքը Իրան համար ու մեկ հարաբերություն կրող թե չէ ունենում։ Խամենեի համարում է ոչ, իհարկե ոչ, համարում Խամենեի համարում է իրանական հարաբերություն կրող չի կարող համարել մարդու իսկական հարաբերություն կրող։ Իսկ ան ես ու չգիտեմ, իսկ հաստատում եմ Խամենեի հիշում է իր Թուրքերեն այսօր դեսան։ Հնարավոր շատ տարբեր են թուրքերենը։ Ադրբեջանի եւ ադրբեջանական թուրքերենը շատ տարբեր են։ Ադրբեջանական իմացումը հազիվ թե եթե պարսկերեն չունի, չի դա պետք պարսկերենի կարողանա խոսել թուրքերեն, թավրիզի կամ ադրբեջանական թուրքերենով։ Չկան զարմանալի ժողովուրդ։ Իրանի Իրանում կա ազգայնականության պան Իրանիզմի կամ պան Իրանիզմի եւ Իրան շահարականության, այսպես Իրան աշխարհի իրանական մշակույթի համաիրանական մշակույթ գաղափարախոսություն, որը մցրել են ադրբեջանցիները։ Այսինքն առաջին անգամ այդ գաղափարախոսությունը Թավրիզի մարտը մեզ մցրել շրջանառման մեջ, լինելով էթնիկ առումով դիցը թուրք։ Բայց այդ դեպքը շատ հարաբերական, որ ադրբեջանում ապրող բոլոր մարդիկ թուրքերը։ Ինչո՞ւ 15-րդ դարը այդտեղ եղել են տեղաբնիկներ ապրող։ Որոնք չեն եղել թուրքեր։ Ես էլ ասեմ, հետո հարցեր եթե լինեն, շատ լավ։ Շատ կարևոր է որ իմանա։ Չեն եղել թուրքեր։ Եղել են ազարիներ։ Ազարի մեծ թուրքերի հետ կապչունի բացարձակապես։ Օրինակ Մասուդին, Յաղուրին եւ այլն։ Միշտադարյան արաբ պատմագետներ իրենց գրքերում ասում են Լիսանի Ադարիա, այսինքն ազարի կամ ադարի լեզու տարաբերը։ Ինչ է այդ, այդ ի՞նչ լեզու է ադամին ազարին։ Իրանական լեզու է, որը խոսվել է ադրբատականում, արդաբինից սկսած, մինչև Հայաստանի սահմանը, այսինքն Կասպից ծովից սկսած, Թեհրան հասած մինչև եւ Հայաստանի սահմանը գտնվում է տարածքերում։ Հետո, երբ որ Սեյֆյանները իշխանության են գալիս, Շեյխ Սաֆիեդին արդաբինին, փող չուներ, որ բանակ պահի, ժողովուրդ։ Հիմա ցորում ինքը պայքարում էր Օսմանյան կայսրության դեմ։ Եվ իր պայքարը ազգային չէր, տարածքային չէր, էթնիկ չէր։ Իր պայքարը կրոնական էր, գաղափարախոսական էր։ Նա Շիա ահանդի հետ էր որտեղ, Շեյխ Սուֆի էր։ Սուֆին իրանական, ասեմ, նորաբանի հասկանալ լինի, շիականության մեջ ավելի այսպես միստիկ ուղղություն է։ Եթե կարիմացեք այս։ Եվ պայքարը գնում է շիա եւ սունի գաղափարախոսության դեմ։ Սկզբնական շրջանում իհարկե։ Եվ իր զոհի կազմում փող չուներ։ 12 այսպես ցեղեր էին գրվում, կարմիր գլուխներ բաներ են հատատում, լաչակներ, չարվաներ 12-ում, եւ կոչում են ղզրվաշներ։ Ինչի ղզրվաշներ, կարմիր գլխավոր գլուխ, կարմիր գլխավորներ, որովհետեւ իրենց գլխին հատատված էր 12 լաչակներ, այսպես 12 շերտով չալմաները, 12-ը արտասանում է շիայական իսլամում իմամների քանակը, այսինքն սրբերի քանակը։ 12-ը փայլել։ Ես պայքարում էին դրանց դեմ, 12 ցեղերը, 12-ից 10-ը թուրքական եւ քրդական ցեղեր էին։ Իմամու, Ռուջլու, Սուջլու, Շամլու, Բահարլու, դրանցից մեկը կամ երկուսն էին իրանական ցեղեր, Թալիշները եւ երևի Ֆարսերը, Ֆարսերը։ Որոնք մասնակցություն են ունենում
Սեֆյան Իրանի, Սեֆյան Իրանը ժամանակակից Իրանի հիմքն է։ Այսինքն ժամանակակից Իրանի կառուցման։ Եվ փողջունալով էս մարդը ասում է, որ գա գրավեք տարածքներ, ազատագրենք այդ տարածքներ սուրիական աշխարհի ոսմանյան կայսրությունից, այդ տարածքը ձերն է։ Այսինքն 1000-ապետին տալիս էր նա, 100-ապետին գավա, 10-ապետին ինչ որ գյուղերի խումբ եւ այսպես շարունակ։ Եվ այդ մարդիկ էլ գալիս էին Միջինասիայից։ Թուրքական այդ Միջինասիական ցերերն էին, լավ կրվողներ էին, գալիս էին կրվում էին, ազատագրում էին այդ տարածքը եւ այդ տարածքը աշխատում էր իրենց։ Գնում էին Միջինասիայից, գնում էին իրենց ամբողջ Երևանստանի թուրքեր էին, որոնք գալիս հաստատում էին տեղում, իսկ տեղը որտեղ էր, այսօրվա ադրբատական էր։ Եվ հաստատվելով այդտեղ խոսում էին թուրքերենով, չգիտեին ուրիշ ոչ մի լեզու, քոչվոր ցեղերը ռազմիկ ցեղեր, դա ինքը հավել գիտեն եւ քոչեր, այս կոմենտում արտսպան է, իրենց հիմնական գործը կռվելն է։ Հաստատվելով տեղում, տեղի բնակչությունը, որը ազարիներն էին, ադրբատականցիները, խոսում էին իրանական լեզվով, հյուսիսարևելյան բարբարով։ Չէին կարողանում, չէին հասկանում իրարը, բայց քանի որ իշխող վերնախավը թուրքեր էին եւ ոչ թե իրանցիներ, ստիպված էս մարդիկ խոսում էին, սովորում էին թուրքերեն, ոչ թե շփվեն իրենց ղեկավարների հետ, այսինքն նահանգապետի հետ, գավառապետի հետ, տասնապետի, գյուղապետի հետ, Էմիլի Խանի բեկի հետ խոսան թուրքերենով, իրենց առօրյա խնդիրները լուծեն, կարողանան տարբեր շատ սոցիալական խնդիրներ կարգավորել են։ Եվ այսպես 15-16-րդ դարից սկսած աստիճանաբար առանց որևէ բռնության այդ հատվածը կամաց-կամաց թուրքախոսությանը ասում զուտ այս պրեստիժայության եւ պրակտիկության մեթոդի ձեռնելով, որովհետեւ նախ պրակտիկ էր խոսալ թուրքերեն, ղեկավարները թուրքերը շփվում էին, չէ՞ կարողանում մարս արտահայտել շփվեին։ Երկրորդ ղեկավարը խոսում էր մի լեզվով փոքր թուրքերեն, այսինքն արդեն հասարակ բնակիչը, բնակչի համար պրեստիժ է, պրեստիժային հեղը խոսել այդ լեզվով։ Այս նույն ծրագրի, այս նույն կամ մեթոդի շրջանակներն է, որ մենք այդքան շատ ունենք իրարական փոխհարություններ։ Տեսեք, պարտեվական շրջանից ունենք հազարավոր փոխհարություններ, 1400-ականի, որովհետև մեր ղեկավարները եղել են արշակունիներ, դրանք պարտեվել են, ես մալին լեզուն եղել եմ պարտեվել, դրանով մենք փոխարել ենք։ Այսինքն պրեստիժային արդյունքում 15-16-րդ դարից սկսած մոտ 500 տարի առաջ եւ այլն, քիչ ավելի դեպի խորքեր, ժամանակ տարածքը դարձել է թուրքախոս, բայց ոչ ամբողջովին։ Ազիատների տեսքով մնացել են իրանական այդ լեզուները, տեղի լեզուն, ազարի լեզուն, որ ասում են ազարիներ, որոնք իրանական բարբարներ են։ Խոսում են հաղթել եւ ժամանակի ընթացքում մոտ 500 տարի դրակել շարքից դուրս գնալ ամբողջ տարածքը կասնի թուրքախոսության։ Բայց նրանք ունեն իրանական ազգային, այսպես մտածելակեր, իրանական ազգային ազգայնականություն, իրենց էթնիկ, այդ իդենտիտետը, ազգային ինքնությունը, իրենց ինքնավարությունը իրանական է։ Իրանական երկու ձևով է արտահայտում՝ շիայականություն եւ հենց այն իրանականությունները։ Այո, ալիանիզմ եւ շիայականություն։ Եվ այս ամենը կրող են այդ հատվածի բնակիչները։ Եվ դրա համար աջակցողականությունը արհեստականորեն մտցված երևույթ է այս հատվածում, որովհետեւ պանիլանիզմի գաղափարախոսության տեղը հայերենիք է, հենց ադրբատական է։ Այսպես։ Հարցեր։ Կա՞ն։ Ես ամենակարծիքով երբևիցե բանը քաղաքականությունը, որ կարգում է սիսային իրանի նկատմամբ Ադրբեջան եւ Թուրքիայի կողմից, երբևիցե բացահայտ քաղաքականություն կդառնա անհասկացնելի, որտեղ երբ որ Էրդողանը կարդաց պոեմը, հետերյակ ներողություն խնդրեց Էրդողանը, կգնի ժամանակ, որ իրանք բացահայտված դրա համաձայն ունենան հավատացումը։ Այդ արդեն բացահայտված կա, եթե… Չէ, իրականում դիվանային դիտողը քաղաքականապես իջել է, իհարկե չէ, բարդ է, դիվանային դիտողը ինչո՞ս կարող դավորել, կարող է սինդավորել, բայց նույնիսկ հիմա եթե Էրդողանը ներկայություն ունի Աֆրիկայում, հուսիսային Սիրիայի իրաքում, ինքը որքեր ներկայություն պաշտոնապես ասում է, որ այս լավը բան է, գնացել եմ գրավել եմ Իրաքի եւ Սիրիայի մեջ։ Այդ դեռ չէ, ասում ես այնտեղ կան թուրքերը, գնացել եմ թուրքերի լավը, թեի անվտանգություն ապահովել ահաբեկիչներից։ Փոխվել են աշխարհում պատերազմ բարելու եւ քաղաքականություն իրականացնելու ձևերը։ Եթե օրինակ մինչեւ 2-րդ համաշխարհային պատերազմը
Համակ մենք դրան մենք կարասներ եւ այլն մեծանես մեր աշխարհի, հիմա փոխվել է, հիմա այդպես չի։ Հիմա ոչ մա պրոքսի պատերազմներ, կամ հիբրիդային պատերազմներ, այսինքն անմիջապես Իրան եւ Թուրքիա եւ Ռուսաստան Ամերիկան իրար չեն պատերազմում, անմիջապես զբաղակներ չեն բախվում։ Բայց նրանց ազդեցության ոլորտները կրկնում են իրար։ Ես չի պատերազմ ձեզ օրինակ, իսկական պատերազմ ձեզ օրինակ։ Իրաքում, Եմենում, Լիբանանում, Լիբիայում, Աֆղանստանում, Ճարելիքում, Աֆղանստանում, անզարույնտեղ հետ կարող են գտնել, Մալիում, Սուդանում, դրա համար շատ բարդ է։ Մի պետությունը ներկայ տարիքում գրավի մեկի տարածքը և ասի, լավ է բանում, այս տարածքը իրավում, սենց է մնում։ Ու հենց էս ամեն ինչ երևելով է նաև, որ Իրանում ասում են տարածքային ամբողջականությունը կարմիր լույս է միջազգային ընդունված։ Չպետք է հարցնել դա ոչ մի քայլ։ Դա կրկին ստատուս փոխի աշխարհում, ստատուս քլոգը փոխի։ Կդառնա նախանդեր, որ Բյուստերի կոնվենցիան ընդունված 1600-1918 թվականի դեռևս երկպետությունների սահմանները համապատասխան անձնական խլի, այսինքն կշանակի այդ կոնվենցիայի վերջ։ Վերջ այդ գործում չունի այդպիսի բանը։ Իհարկե մի քանի տարի առաջ ախերը կոնվենցիայի հերանացվելը, երբ որ վերա Լիբիան դեռևս ՄԱԿ-ի պետությունների ցուցակում չկա եւ չի հավարում որպես այդպես պետություն, որովհետեւ չկա մեկը, որ ներկայացնի այդ պետությունը։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Եվ հիմա երկենա Թուրքիայի կամ Իրանի ղեկավարներից մեկը բացեված հայտարարի տարածքային ամբողջականության վերաբերող կանգնելու մասին շատ ռիսկային կլինի։ Պետք է լինես մաքսիմում Ռուսաստանի դաշնություն, որ կարողանաս իշխանության գրիմը կողանես եւ ոչ թե չկարողանաս ինչ-որ բան ասել։ Չնայած որ տեսեք ռուսների երազանքները, օրինակ ինձ թվում է Պուտինը թաքուն երազանք ունի Կոստանդնուպոլսում, այնտեղ Հայա Սոֆիայում նա դարձել է քրկին եկեղեցի եւ այնտեղ աճակերտի որպես տարածք։ Հա, բայց չի կարող ասել սա ի՞նչ տարածք է։ Շատեր որ իրենց համարում են ռուսանական կայսրության այսպես հետևորդ։ Էրդողանը ոչ է դից, հա։ Ո՞նց է ուզ է, որ կարող ասել այսպես փոցերից է։ Բայց ես դերուքի թուրքական ինչ-որ ծառից գնեի։ Մեր ռուսեթայից է ջեի գրք դուքը։ Ոքեն չեմ փորած, ժողով որ Էրդողանի ցարման բացության մեջ երբեք ինձ համար էլ չի դերը, բայց ո՞նց է գնա ոսը ծառ։ Ես ի դեսքում փոքր ինքը նման է։ Ինձ էլ ես ես էլ կանտոսով քրկերի։ Բայց այդ ժամանակ էս ինձ ներկայում ոսը դուքի մաչի չա։ Հիմա բազմատիվ հայեր ունեն քրսում։ Կամ Ջեֆ Հարիկյանը, լավ, Ամերիկայի ռազմավարական ուժերի հրամանատար, ՆԱՏՕ-ի ռազմական եւ այլն եւ այլն։ Այո։ Հետո։ Լավ, այո։ Դե մեր դեպքում կարող է բան չնշանակ, ու իրաց դեպքում կարող է։ Ասած են, այստեղ չի հասկանում։ Ես դա բացվում եմ մակարդակում։ Այդ քիչ խնդիր ոչ ինչ չնշանակում։ Օրինակ Մուրադովը Որ գնա դառնա 80 տարեկանի նոբելների պես խոսի կպատմի ինչ ոչ ինչ մի քանի բաց այդ Չինաստանի ու Իրանի իշխանական մարտիկ մենակ գիտենք որ եվրասիական ասիական բանկերը 500 միլիոն ծավալ փոխարտում ծավալ չնացի զինվորական ավելի մանրամասն կարող լավ հաստատ հետո մենք եղել ենք շատ ուսանողներ ես քաչում Շատ։ Այս պայմանագիրը ժողովուրդը փողը իհարկե 25 տարվա ընթացքում է իրականացնում։ Այդ փողը կոչվում է 25 ամյա ռազմավարական համապարտական համաձայնագիր։ Եվ հիմնականում այս է պատճառը նաև, որ օրինակ հիմա, եթե այդ հետևում եք քանակ, իմանաք, որ Վիենայում ընդգրկվում է համաձայնագիր։ Իրանի և միացան ամների եւ 5 պլյուս այդ 1 խմբի միջև։ Չասեցի այդ ամեն ինչի մասին, մտածել եմ ոչ չի կարող, բայց գիտեք ասեմ։ Դրանից հետո այդ համաձայնագիրը որ կնկվեց, Իրանի լեզուն բացվեց, շատ բաց, հա, Իրանը սկսեց
ավելի ոչ դրադրաբանություն ընդել եւ գնալ դեպի այն ուղիով, որ կընտրեն դուք ու չի դուքի դրամը մեկը։ Մենք արդեն ունենք Չինաստանում պարտնյոր, որը մեր նավթային, գազային, էներգետիկ, ուրեմն քաղաքաշինություն, տնտեսական այլ ոլորտներ, կրթություն, բժշկություն, ներդրումի ջրային տարբեր ինդուստրիաների զարգացում, այդ ոլորտներում ներդրում են ունենում։ Եվ մեր համար այսքան էլ կարևոր չի դնի մեր նավթը մենք արտահանենք դեպի Արևմուտք, թե դեպի Չինաստան։ Չինաստանը իր էներգետիկների մեծ մասը ստանում է Պարսից ծոցի երկրներից, ոչ միայն Հնդիայից, արաբական երկրներից նաև։ Չինաստանի համար կարևոր է Հորմուզի նեղուցի անվտանգությունը ապահովելը։ Իսկ Հորմուզի նեղուցի անվտանգությունը ապահովում է Իրանի կողմից։ Եթե Իրանը ուզենա Իրանին նեղացնել շատ, կփակի Հորմուզի նեղուցը, իսկ եթե Հորմուզի նեղուցը փակվում է, պարզապես այնտեղից որևէ պետք չի ուշի կարողանում նավթ արտահանել դեպի թե Արևմուտք, թե Արևելք։ Չինաստանի համար կարևոր է երկրի սոցիալ-տնտեսական վիճակին լավ պահպանել։ Եթե կարողանում է ապահովել իր բնակչության տնտեսական հատվածի, սոցիալական հատվածի, սոցիալական հատվածը, որ դժգոհություն չունի, կոմունիստական ուսապնությունը, որը կա, կմնա ավելի երկար ժամանակ, բողոքներ չեն, դժգոհությունը չեն լինի։ Իսկ դրա համար պետք է ինչ, դրա համար պետք է ապահովել այս հիմնական էներգակիրների ներգրումը դեպի անվտանգ որոնում ներգրումը դեպի Իրան որևէ խնդիր չունի։ Եվ սա շատ կարևոր է համաձայնագիրի ընդգրկման համար։ Հաջորդը, Չինաստանում կան աշխարհի ամենամեծ գտնիկ փոքրամասնությունը, կա ուղուրը 70 միլիոն չկան դիտեն։ Թուրքական ցեղերը ապրում են Չինաստանում եւ սրանց շատ ուժեղ ուշադրությունը դարձնում Թուրքիան, ֆինանսավորում է Չինաստանի դեպ բողոքներ անում, ցույցեր են անում։ Իսկ ժամանակակից աշխարհում այդ տարբեր տիպի սոցիալական խնդիրները կարող են վերածվել մեծ էթնիկ հարցերի եւ անհանգստության ընդ որում ինչ որ պահանջների ներկայացման եւ կարող է օրինակ ինչ որ տարածք ամբողջտեղից ուսանողների ցույցից դառնա Սիրիա, ինչպես որ Սիրիան է դառնա, ինչ որ դերերի նավերում։ Այս ամենը հաշվի առնելով Չինաստանին պետք է նաեւ ներկայություն ապահովել մեր տարածաշրջանում։